Մարզային իրադարձություններն ամփոփելեմ օրագրատվականը Ֆորտունայի եթերում լրատվության ժամը, ես Անահիտ Կարապետյանն եմ, բարև ձեզ։ Եվ այսպես Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը հերթական աշխատանքային խորհրդակցություն է անցկացրել։ Օրակարգում կատարված աշխատանքների մասին ստորաբաժանումների զեկույցներն էին և նոր հանձնարարականներ մարզի ղեկավարի կողմից, որոնք են շաբաթվա անելիքները ներկայացված այդ տեսանյութում։ Անցած շաբաթվա հանձնարարականները կատարվել են սահմանված ժամկետներում, աշխատակազմի ղեկավար Նարեկ Սարգսյանն է զեկուցում։ Նաև այն մասին, որ խնամքի հաստատությունների համակարգում իրականացվող բարեփոխումների նախապատրաստական աշխատանքներն արդեն ավարտական փուլում են։ Անցած շաբաթ աշխատանքային խորհրդակցությանը մարզի ղեկավարը հանձնարարել էր ամենատարբեր ոլորտներում ուսումնասիրել մարզի տարածաշրջանների կարող ուժերի առկայությունը։ Առաջիկայում էլ առաջադեմ գաղափարները կյանքի կոչելուն աջակցելու նպատակով։ Փոխմարզպետները տեղեկացնում են, որ համայնքների ղեկավարները Վարների հետ որոշակի ուսումնասիրություն կատարվել է, անհատական հանդիպումներ են ունեցել գործարար միջավայրի ներկայացուցիչների հետ, կա նաև նախնական պայմանավորվածություն հետագա անելիքները հստակեցնելու ուղղությամբ։ Որ բոլոր մոտ ըստ համայնքների, առանձին ես ինքս նայել եմ ձեզ հետ միասին, որ ուժերն է, որոնք ի վիճակ են, որքան կատարեն, այդ մարդկանց հետ հետագայում նաև առանձին հանդիպելու, տեսնենք ինչ տարբերակներ կա Այնուամենայնիվ ոչ մի երեխա սոցիալական խնդիրների պատճառով չպետք է դուրս մնա դասապրոցեսից։ Օրակարգային հարցերի թվում ուսումնական տարվա նախապատրաստական աշխատանքներն են։ Մարզի դպրոցները պատրաստ են հավուր պատշաճի դիմավորել դպրոցականներին։ Կրթության, մշակույթի և սպորտի վարչության պետ Մինա Սայեդյանը ներկայացնում ընդհանուր պատկերը։ Գիտելիքի օրվա նախօրեին լիովին պատրաստ կլինեն նաև կառուցման վերջին փուլում գտնվող սմարտ դասարանները։ Տեղեկացվում է, որ Լոռու դպրոց հիմնադրամի կողմից գրենական պարագաներով ցուցաբերվող ամենամյա օգնությունը այս տարի ևս բացառություն չի լինի։ Այդուհանդերձ ևս մեկ անգամ մարզպետ Նալբանդյանը մարզպետարանի իրավասու պաշտոնյաներին հանձնարարեց լինել հետևողականային հարցում, որ գրենական պարագաների կամ հագուստի բացակայության պատճառով ոչ մի երեխա դուրս չմնա ուսումնակրթական գործընթացից։ Մարզպետը նաև պահանջեց ամենօրյա տեսադաշտում պահել հատկապես զոհված ու վիրավոր ազատամարտիկների երեխաներին նյութապես սատարելու հարցում։ Թե ինչ ճանապարհով ենք մենք մարտողները, դա հարցի այդ խնդիրը։ Մենք ամեն տարի հազարից ավելի աշակերտների Լոռու դպրոց հիմնադրամի միջոցով գրենական պետությունը տրամադրում։ Կրկնում եմ, հազարից ավելի աշակերտների։ Այս տարի նույնպես տրամադրել են, բայց խոսքը վերաբերում ոչ միայն Վանաձոր քաղաքին, այլ ընդհանուր մարզի։ Մենք հստակ պատկերացնում ենք, որ անապահով ընտանիքների ծիրը ոչ թե հազարը դիմացել ավելին, և այս առումով դպրոցները շատ կարևոր որ օբյեկտիվ մոտեցում ցուցաբերեն։ Ամենակարևորը օբյեկտիվ մոտեցում, որ կոնկրետ դրական պիտությունները հասնի հասցեատիրոջը։ Գիտելիքի օրվան ընթառաջ մեծ է եղել ուշադրությունը նաև քաղաքաշինության առումով հանրակրթական դպրոցներում և այլ կառույցներում կատարվող շինարական աշխատանքների մասին խոսեց մարզպետարանի քաղաքաշինության վարչության պետը։ Մարզի 6 հանրակրթական դպրոցում շինաշխատանքները կավարտվեն մինչև ուսումնական տարվա սկիզբը։ Մարզի 7 դպրոցներում իրականում շինարական աշխատանքներ, Վանաձորի թիվ 25, Մարգահովի թիվ, Մեծավանի թիվ 1, Ջրաշենի, Շնորհի դպրոցները, այսինքն դպրոցում սմարտ դասարանների վերանորոգման աշխատանքներ, իսկ Վանաձորի թիվ 11, Մարգահովի Տալավեր դասերքում դպրոցը, մարզադահլիճ, դասասենյակ և ցանագույցների նորոգման աշխատանքներ։ Ուրեմն բոլորը կավարտենք մինչև սեպտեմբերի 1-ը, այսինքն վարչապետի տված հանձնարարը մենք նորմալ կատարում ենք, որևէ խնդիր չենք ունենա։ Խնդիրը Տալավեր թիվ 12-ում շինարական աշխատանքների ծավալով մեծ է, որևէ խոչընդոտ չի հանդիսանա ուսման պրոցեսին, ինքը այլ ուսումա։ Մարզի համայնքներում սեփական եկամուտների հավաքագրման, բերքահավաքի աշխատանքների ընթացքն էլ զեկուցումը ֆինանսական և սոցիալ-տնտեսական զարգացման վարչության պետն ու գյուղատնտեսական բաժնի պետը։ Խորհրդակցությանը քննարկվեցին, մի շարք այլ հարցեր տրվեցին հանձնարարականներ։ Անահիտ Կարապետյան, Արայն Ավագյան, Մոլորակ։ Այսօր տեղի ունեցել նաև մարզխորհրդի հերթական նիստը, ներկան եղել Լոռու մարզպետը, տարածքային կառավարման և զարգացման նախարարի տեղակալը, մարզի համայնքապետերը։ Նիստն առանձնացվել է նրանով, որ նոր առաջարկ է ներկայացվել, որը կնպաստի գյուղատնտեսության զարգացմանը։ Էլ ինչ հարցերի են անդրադարձել նիստում, ներկայացված է տեսանյութում։
Մասխորդի հերթական նիստը վարում էր մարզի ղեկավարը, ներկա էր նաև Հայաստանի տարածքային կառավարման և զարգացման նախարարի տեղակալ Կարեն Իսախանյանը։ Մասխորդի օրակարգային հարցերը 4-ն էին, բայց միշտ դրանց անցնելը մարզպետ Նալբանդյանը ներկայացրեց, որ նիստին հրավիրված է Հայաստանում գյուղական տարածքների տնտեսական զարգացման հիմնադրամի աշխատանքային խումբը, ղեկավար Ալեքսանդր Քալանթարյանի գլխավորությամբ, ով և ներկաներին ծանոթացրեց գրեթե 10 տարի գործող հիմնադրամի առաքելությունը, այն ֆինանսական ու տեխնիկական աջակցության ծրագրերով նպատակ ունի Հայաստանի գյուղական տարածքներում նպաստել ձեռնարկության խթանմանը։ Քալանթարյանը շեշտեց, որ հիմնադրամին չհամեմատեն բանկերի հետ, իրենց նպատակը գործընկերներ ունենալն է, համատեղ առաջացած հարցերին ու խնդիրներին լուծումներ տալ և որ ամենակարևորն է զարգացնել երկրի գյուղատնտեսությունը, ընդգծելով, որ իրենք հատկապես հետաքրքրված են կաթի վերամշակմամբ և վայրահավքով։ Մեր հիմնադրամը իրականում ներդրումներ են կատարում ձեռնարկությունները, այսինքն միանգամից ուզում եմ շեշտել, որ մենք աշխատում ենք գյուղական տարածքների ձեռնարկությունների, ոչ թե արտաքինների հետ։ Երկրորդը, որ միանգամից ուզում եմ շեշտել, մենք առաջնային գյուղատնտեսություն չենք ֆինանսավորում, այսինքն եթե խոսքը այգիների մասին է, առաջնային արտադրանքը չենք ֆինանսավորում, դրանից հետո արդեն մինչև վաճառքի ցախշտային բոլոր կետերը ֆինանսավորում ենք։ Ես ասել եմ, մերքի արտադրություն չենք ֆինանսավորում, բայց չորանոց ֆինանսավորում ենք, պահածոների գործարան ֆինանսավորում ենք, չգիտե պաթեթավորման ինչ-որ արտադրամաս դրա հետ կապված, նույնիսկ մինչև տրանսպորտի օգնան, այսինքն լոգիստիկան կամ մի խոսքով մինչև հասցնելը վաճառողին այդ բոլորը ֆինանսավորում ենք, բայց որոշակի ժամկետով, ես ասել եմ, մինչև 7 տարի ժամկետով, եթե համապատասխան ծրագիր կա, 7 տարի հետո մենք համատեղ աշխատելով, բնականաբար այդ ընթացքում շահույթի քանի տոկոսը մենք շահույթի մասը աշխատելով, 7 տարի հետո վերադարձում ենք վաճառքները սեփականատի ուժը։ Սա մեր հիմնական աշխատանքի ուժն է և որն է դրա առավելությունը հասել առաջելու։ Նախ այս պարագայում գրավի խնդիրն է վերաբերվում։ Որտեղ ես գիտեմ, մեր գյուղական ձևավորությունների սկզբի մասը կարող է շատ լավ այդ շենք ունենալ, կարող է մեծ գումարներ ծախսած լինի, բայց գրավը, երբ որ վերահատում է տեխնիկայի արժեքով, գյուղական տարածքներում սովորաբար ամենից արժեք չի կազմում։ Եվ հաճախ չեն կարողանում բանկերից կամ ֆինանսական կազմակերպություններից օգտվել։ Երկրորդը, այս պարագայում մենք դառնում ենք գործընկեր, այսինքն եթե բանկը ամեն ուշացման համար պետք է դասակարգի կամ ամեն ուշացման համար գումարներ այդ ուժեր իրավի, մենք գործընկեր ենք, մենք իրար հետ քննարկում ենք, ինչ է պատճառը, ինչի աշխատանքը լավ չի գնում, ինչի շահում չկա և այլն և այլն, ասենք գործընկերային առավելությունը։ Շատ դեպքերում եւ ֆորումներում ղեկավարները դժգոհում են, որ ծրագիր չկա, որ չկա որևէ մոտեցումը պետության եւ այլ կողմից, ուզում եմ ձեզ հիշեցնել, որ փոխվել է ժամանակը և դուք ինքներդ յուրաքանչյուր համայնքի ղեկավար, համայնքի սոցիալ-տնտեսական զարգացման համար պատասխանատվություն է կրել։ Եվ եթե ուզում եք ձեր համայնքում տնտեսության տեղի չարժվի, նմանատիպ ծրագրերի մեջ պետք է ակտիվ դրսևորվել։ Այլ տարբերակ ուղղակի դուք չունեք։ Մասխորդի նիստի օրակարգային առաջին հարցին անդրադառնալով, առաջին զեկույցը Լոռու մարզում Մաքուր Հայաստան ծրագրի շրջանակներում իրականացվող աշխատանքային ընթացքին էր վերաբերում։ Ստեղծված հանձնաժողովը գումարել է 7 նիստ, դրանց ընթացքում քննարկվել են կազմակերպված համապետական շաբաթօրյակների անցկացման ու կազմակերպչական հարցեր։ Ակտիվ գործընթացը հավուր պատշաճի է անցել Լոռու մարզում, շեշտում է ստեղծված հանձնաժողովի ղեկավար Փողմասպետ Հովանես Թաթևոսյանը։ Առաջին համապետական շաբաթօրյակին մասնակցել են 14,000 մարդ, համայնքի բոլոր համայնքներն են մասնակցել, և ինչն է ախալի նաև, որ ազգագրականությունը ևս ինքնավար մասնակցություն ունեցավ և առաջին և երկրորդ շաբաթօրյակին մոտավորապես 300 գումար ձեռնարկություններ են մասնակցել, ներգրաված է երկրորդ մոտավորապես 130 ձեռնարկություն։ Առաջին համապետական շաբաթօրյակից հետո մարզի հիմնադրամը ակտիվ աշխատանքները իրականացնել նաև մարզի ամբողջ տարածքում, հանձնաժողովի անդամները համայնքի ղեկավարների միասին շրջել են Հայաստանում, կուտակերել են նախկինում չեն ընդհանրեշված ախտանշանները, թե անց հետագա վերացման կապված աշխատանքների կազմակերպման նպատակով ծրել են կոնկրետ հանձնարարություններ, արվել առաջարկություններ։ Այս ուղղությամբ ավելացում ուներ մարզի ղեկավարով, նշեց, որ առաջին շաբաթօրյակից հետո շատ չանցած արդեն երկրորդ շաբաթօրյակում նոր աղբավայրեր են գոյացել։ Նալբանդյանը խստիվ հանձնարարեց բացառել նման երևույթները։ Հայտարար պետի վիճակ, այդ համայնքի ղեկավարը ուղղակի, պետք է զգա, որ դա իմ դեմքն է, որի
2017 թվականի 7 ամսվա ընթացքում նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատությամբ համայնքային բյուջեների եկամուտների աճը գրանցվել, բայց դրանք ընթացիկ տարվա 7 ամսվա կտրվածքով նախատեսված պլանային մուտքերը թերակատարվել են։ Օրակարգային հաջորդ ձգույցը ֆինանսական ոլորտն էր ամփոփում։ Ֆինանսական և սոցիալ-տնտեսական զարգացման վարչության Պետրայր Պապոյանը փոխանցում է, որ համայնքների սեփական եկամուտների հավաքագրումը կատարվել է 93.7%-ով, թեև նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատությամբ 6.9% աճ ապահովվել։ Պատկերը գոհացուցիչ է տեղական տուրքի գծով 104.2%, սակայն նախորդ տարվա նկատմամբ դեռևս 35 համայնք հավաքագրման նվազում ունի։ Ազնվածորը, Բովածորը, Մղարթը, Արծնին գանձումներ ընդհանրապես չեն արել։ Վերջին ամիսների վերլուծությունը ցույց է տալիս, որ համայնքային սեփական եկամուտների հավաքագրման ցուցանիշներում աճի դիտումը նկատվում։ Օգոստոսի 1-ի դրությամբ մարտի 36 համայնքներում կատարողականը կազմել է 100%-ից բարձր։ 80-ից 100% կատարողական ունեն 37 համայնքներ, 65%, 28 համայնքներ և մինչև 60% կատարողական 26 համայնք։ Այդ համայնքները Բաղադրազոր, Սարշապետ, Պետրովկա, Պալատի, Արսենի և Գրիգորի և Երկրի օրենսդրական ու գերատեսչական իրավական ակտերի մասին տեղական ինքնակառավարման մարմիններին իրազեկելու հարցով տեղեկատվություն ներկայացրեց աշխատակազմի ղեկավար Նարեկ Սարգսյանն, ով անդրադարձավ նաև կրթական ոլորտում նորամուծությանը 12-ամյա պարտադիր ուսուցման գծով։ Ես մի առաջարկ կամ ասել, ես նախորդ մասնակցության ժամանակ հայտարարել եմ, ուստի արդեն 5000 երանգ բնակիչ ունեցող համայնքների, ուստի արդեն դրական ինքնակառավարման մասին 1467 թեթի, որը նախատեսում է սոցիալական աշխատող համայնքներ։ Սոր աշխատող պարտադիր է, պարտադիր, ով չունի մեր համայնքներից, գնում է ձեր ավականում իստեղյալում և հաստիկ ավականում հաստատում։ Երեխաների իրավունքների պաշտպանության բնագավառում Լոռու մարզում իրականացվող աշխատանքները ևս օրակարգային են։ Քրթչայ պետության նախարարության համընդհանուր երեխաների պաշտպանության ոլորտում նախաձեռնվել է ներդրումներ բարեկարգումներ ուղղված երեխաների ընտանիքում ապրելու իրավունքի ապահովմանը։ Հայաստանի Հանրապետության տարբեր մարզերում հաստատությունների արդյունքի համար գործարարությունները Երեխաների պաշտպանության և ներառական կրթության բնագավառում համալիր բարեփոխումների ծրագրի շրջանակներում մարզում իրականացված աշխատանքների ու դրանց կողմից համապատասխան նախարարություններին տրված առաջարկությունների մասին զեկուցում է Լոռու մարզպետանի ընտանիքի կանանց երեխաների իրավունքների պաշտպանության բաժնի պետը, ով և փոխանցում է նաև, որ մինչև 2018 թվականի համար նախատեսվում է աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությամբ ենթակայության և կրթության ու գիտության նախարարության շուրջօրյա խնամքի հաստատությունները և հատուկ դպրոցները վերակազմակերպել այլընտրանքային ծառայություններ տրամադրող կառույցների և մանկավարժահոգեբանական գնահատման կենտրոնների։ Հանրապետությունում արդյունքում հզորացնելով խնամակալությունը և հոգաբարձությունը, նախատեսվում է իրագործել փոքր խնամքի տների գաղափարը Վանաձորում 3, Ստեփանավանում 2, Տաշիր, Ալավերդի ու Սպիտակ քաղաքներում 1-ական տներ։ Տեղական ինքնակառավարման համակարգի ներդրման ու կայացման գործում ունեցած մեծ ավանդի ու երկարամյա աշխատանքային գործունեության համար մարզի 8 համայնքի ղեկավարներ պարգևատրվեցին տարածքային կառավարման և զարգացման նախարարի ոսկե հուշամեդալով և շնորհակալագրով։ Եվս 6 համայնքի ղեկավար Լոռու մարզպետի շնորհակալագրով։ Մարզխորհրդի նիստն ավարտվեց պարգևատրումներով։ Անետ Կապետյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Շառնակում ենք թողարկումը Լոռու մարզում պատրաստ են արդյոք սեպտեմբերի 1-ին, ինչպիսի աջակցություն կցուցաբերի պետությունը դպրոցականներին և որքան է անհրաժեշտ վերջիններիս դպրոց ճանապարհելու համար, պարզել է Վաչե Մատինյանը։ Հաշված օրեր անց հազարավոր երեխաները առաջին անգամ ոտ կդնեն դպրոց, գիտելիքի օրվան ընթարած շուկաներում աշխուժանում է նաև գրենական պիտույքների և դպրոցական համազգեստի արկն ու վաճառքը։ Այս տարի ըստ հետազոտողների գրենական պիտույքների գների աճ չի գրանցվել, փոխարենը 7%-ով աճել է հագուստների գները։ Վերջիններիս խոսքով երեխաներին լիարժեք դպրոցի նախապատրաստելու համար միջին անհրաժեշտ է 50,000 դրամ։ Պայուսյակ կամ դպրոց գնալու երեխային պատրաստելու համար առանց թանգանալու էլ սարսափելի թվեր են։ Միթե ամեն ծնող կարող է 16 կամ 25,000 դրամ տա իր երեխայի պայուսակի համար, ոչ բոլորը։
Լորացիներն արդեն մի քանի օր է ինչ նախապատրաստում են գիտելիքի օրվան, ոմանք արդեն գնել են գերենական պիտույքներ, որոշներն էլ նորեն ուսումնասիրում շուկան։ Ծնողների մեծ մասը դժգոհում են տեղեկությունը, թե գերենական պիտույքները չեն թանկացել, հերքում են շուկայական գների աճի տենդենսը յուրաքանչյուր տարի եղել է։ Որոշներն էլ համեմատում են մյուս երկրների հետ և փաստում, որ համեմատաբար Հայաստանում գներն ավելի էժան են։ Նորմալ է, մատչելի։ Մենակ շորեշ։ Դե միշտ է նույն գնաճը եղել է, էլի, նա չի, որ մենակ է ստարի այդ գնաճը, նույն գնաճը միշտ էլ եղել է, սեպտեմբերին, օգոստոսին սկսվում են թանկացումները։ Դեռ չենք գնել, նոր ենք գնում գնելու, դեռ շուկան չենք ուսումնասիրել, չենք պատրաստվի դեռ։ Գումար չունենք առայժմ։ Նետ պակա, թինաս նետու։ Հագուստ, գրենական պիտույք, դեռևս ոչ, չգիտենք, քանի որ։ Ճիշտն ասած, ստեղ ավելի ցածրագներ եք Ռուսաստանը։ Անցած տարվա գների պես եւ հագուստը եւ գրենական պիտույքները։ Ոչ, նորմալ է գներ, էլի միշտ էլ ամեն տարի էլ սա եղի։ Նորմալ է, բայց որ մի քիչ գները թանկեն, դա հաստատ է։ Բյուջեի հետ մեր չի համապատասխանում, աշխատավարձների հետ մեր։ Պայուսակները, գները թանկեն, մի փոքր որակը բարձր է, արդեն թանկեն։ Հասակ երեխա մենք ունենք արդեն մեր, այսպես ասած, շորերը, կոշիկները եւ այո, արդեն կատարել եմ իմ գնումները։ Փոփոխություններ կան, ես կասեի թանկացում թանկ լինելու առումով, այո, որոշ բաներ ես կարող եմ ասել, օրինակ օրագիր, տետր, հաստետրերի առումով, այո, թանկացել են։ Հաշվի առնելով սոցիալապես անապահով ընտանիքների կարիքները, աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությունը արդեն 6-րդ տարին է իրականացնում առաջին դասան ընդունվելու միանվագ հրատապօգնության ծրագիրը, որին իրավունք ունեն դիմելու ամսվա դրությամբ ընտանեկան նպաստի իրավունք ունեցող այն ընտանիքները, որի անչափահաս անդամներից մեկը ընդունվել է ուսումնական հաստատության առաջին դասարան։ Նպաստի իրավունք ունեցող այն ընտանիքի անդամները, որոնց երեխաները հաճախում են առաջի դասարան, միայն նրանց է տրվում 25,000 դրամ օգնություն, միանվագ դրամական օգնություն։ Օգնությունից օգտվելու համար ընտանիքի չափահաս անդամներից մեկը երեխայի առաջին դասան ընդունվելու տարվա օգոստոս, սեպտեմբեր, հոկտեմբեր ամիսների ընթացքում տարածքային սոցիալական աջակցության գործակալություն պետք է ներկայացնի առաջին դասան հաճախելու մասին տեղեկանք։ Դա տրվում է օգոստոս, սեպտեմբեր, հոկտեմբեր ամիսներին, այդ ամիսների ընթացքում, դրանից հետո ներկայացած տեղեկանքները այլևս հնարավոր չի լինելու օգնել, որովհետև կառավարությունը որոշում է կայացել 3 ամսվա ընթացքում, 3 ամիսն էլ բավականին երկար ժամանակահատվածա, որ քաղաքացին կարողանա տեղեկանքը ներկայացնել, որ իր երեխան ընդունվել է որ դպրոցի առաջի դասարանում։ Առաջին դասան ընդունվելու միանվագ հրատապօգնությունը նշանակվում է ընտանիքի առաջին դասան ընդունվող յուրաքանչյուր երեխայի համար։ Երեխայի առաջին դասան ընդունվելու միանվագ հրատապօգնության գումարը կազմում է 25,000 դրամ։ Վաչեմատինյան, Համլետ Պապանյան, Արեն Ավակյան, Մոլորակ։ Երկուշաբթի մեկնարկել է բազե ամենամյա համահեկական երիտասարդական հավաքը, լոռեցի 9 բազեականներ մեկնել են Ծաղկաձոր, խոստանալով հերթական հաղթանակը բերել լոռի։ Նրանց ավանդույթի համաձայն ճանապարել է լոռու մարզպետ Արթուր Նաբանդյանը։ Աշխատանքային շաբաթը մարզի ղեկավարը սկսում է բազայականներին հանդիպելով Վանաձորի հայքի հրապարակում, լոռեցի բազայականներին մարզպետ Նալբանդյանը ճանապարհում է Ծաղկաձոր, որտեղ վերջիններս տարբեր անվանակարգերում կներկայացնեն լոռին։ Մարտական տրամադրություն ու հաղթանակ Արթուր Նալբանդյանի մաղթանք ցանկությունն է։ Յուրաքանչյուր մրցաշարի ամենակարևորը մասնակցությունն է։ Դա ինձ համար երբևիցե կարգախոս չի եղել, ընդհակառակ, եթե միտեղ մասնակցում ես, դա կլինի սպորտային կամ այլ տեսակի մրցույթ, դու պետք է մասնակցես հաղթելու համար։ Սա ինձ համար շատ կարևոր է և ես հորդորեցի մեր երիտասարդներին, որ իրենք անպայման իրենց լավ դրսևորեն և հաղթանակած վերադառնան լոռու մարզ, որովհետև իրենք այս պահից սկսած պատասխանատվություն են կրում ոչ միայն իրենց, այլ նաև մարզի համար և ամեն ինչ անելու են, որպեսզի մեր մարզի անունը բարձր պահեն։ Մարզի ղեկավարին երիտասարդները խոստանում են բարձր պահել լոռու մարզի անունը և տարբեր անվանակարգերում հաղթանակած վերադառնալ լոռին։ Խորհուրդը, աջակցումը մեծ նշանակություն ունի ու դրանից ազատ մենք ոգևորված ենք գնում Ծաղկաձոր, մենակ են, որ հաղթենք, միավորներ բերենք, գանք ու պարտերնենք, որ հաղթենք։ Առաջին անգամ եմ մասնակցում, բայց շատ լավ եմ տրամադրված, մարտական հաղթելու ենք։
առաջ անգամ է մասնակցել։ Բայց իմ լավ պատրաստությամբ։ Հաղթանակ։ Օգոստոսի 21-ից 27-ը ծաղկաձորում տեղի կունենա բազը 2017 համահայկական երիտասարդական հավաքը։ Մասնակիցները խոստանում են ամբողջացնել ամբողջ ուժը առավելագույն ներկայանալու համար։ Մարզի ղեկավարն էլ հիշում է, առհասարակ բազայի պատմության մեջ լորվա ջոկատի, առանձնացվող թիմային կազմակերպվածության ու լավագույն մասնակցության մասին։ Այս հանգամանքն էլ լավագույն սպասումների տեղիք է տալիս։ Մեր երիտասարդները իրենց միշտ արդարացրել են և վերադարձել են հաղթանակով, ես համոզված եմ, որ այս տարի նույնպես տարբեր ձևերից մենք հաղթանակներ կունենանք։ Սեղանի թենիս, շախմատ, Սպորտլանդիա պարանի ձգում, վոլեյբոլ, բասկամարտ, մինի ֆուտբոլ, ազգային խաղեր, լող, երգ, պար, ֆիլմ, հումոր, նորաձևություն, նկարչություն, լուսանկարչություն, բրենրինգ, բազե բանալի։ 9 լորեցի տարբեր անվանակարգերում գջանա եւս մեկ հաղթանակ գրանցել կարմիր ճակատում հանդես եկող լորու ջոկատի օգտին։ Բարի ճանապար ու հաղթանակ լորին։ Անետ Կաբեյան, Արինա Վաքյան, Մարարակ։ Որքանով է մոտենում աշունը և որքանով է արագ հեռանում ամառը, բոլոր նորություններին եղանակային կանխատեսմամբ ծանոթ է Անի Անդրեասյանը, իսկ ես ձեզ այսքանով հրաժեշտ եմ տալիս և մաղթում հաջողություն։Եղանակի տեսության աջակիցներն են Plasma Electronics խանութ սրահը, Հայաստանի ազգային ագրարային համալսարանի վանաձորի մասնաճյուղը, EuaDent ստոմատոլոգական կլինիկան։ Բարև ձեզ։ Հանրապետության տարածքում օգոստոսի 23-ից 27-ը սպասվում է առանց տեղումների եղանակ և բարձր կարգի հրդեհավտանգ իրավիճակ։ Ուլտրամանրաշակագույն ճառագայթման ցուցիչն օգոստոսի 23-ին կանխատեսում է 6, որի դեպքում խորհուրդ է տրվում ժամը 11-ից 15 ընկած ժամանակահատվածում խուսափել արեգակի ուղիղ ճառագայթներից։ Քամին հարավ արևմտյան 3-ից 8 մետր վայրկյան։ Օգոստոսի 24-ին օդի ջերմաստիճանը կնվազի 2-ից 3 աստիճանով։ Այժմ եղանակը լոռու մարզում։ Տաշիրում կդիտվի գիշերը 15, ցերեկը 25 աստիճան տաքություն։ Ալավերդիում կանխատեսվում է 19-ից մինչև 30 աստիճան տաքություն։ Սպիտակում ջերմաստիճանը կլինի 16-ից մինչև 29 աստիճան։ Ստեփանավանում սպասվում է գիշերը 16, ցերեկը 24 աստիճան տաքություն։ Վանաձորում կդիտվի մարզում ամենաբարձր 19-ից մինչև 31 աստիճան տաքություն։ Մայրաքաղաքում օգոստոսի 23-ին սպասվում է 20-ից մինչև 36 աստիճան տաքություն։ Բոլոր քաղաքներում կշարունակի պահպանվել արևային պայծառ ու ջերմ եղանակը։ Ամերիկյան արևի մեծ խավարումը տեղի ունեցավ։ Լուսինն իրականացրեց իր հանդիսավոր երթը արևի առջև, հնարավորություն ընձեռելով միլիոնավոր հիացած դիտողների ականատես լինել բնության հազվագյուտ հրաշքներից մեկին։ Սա առաջին արևի խավարումն է վերջին 99 տարիների ընթացքում, որը հատել է Միացյալ Նահանգների ողջ տարածքը, անցնելով մի ափից մինչև մյուսը։ Եվ նաև առաջինն է երկրագնդի պատմության մեջ, որն ամբողջությամբ հեռարձակվեց ուղիղ եթերում, ուղեծրային արբանյակից։ 12 միլիոն ամերիկացիներ և միլիոնավոր տուրիստներ ու այցելուներ, զինված հատուկ ակնոցներով, հեռադիտակներով և տեսախցիկներով հետևում էին այս պատմական երևույթին։ Արևի ամբողջական պսակի խավարումը տևել է առավելագույնը 2 րոպե 43 վայրկյան, այն էլ ոչ բոլոր նահանգներում։ Իսկ մասնակի խավարումը մինչև արևն ամբողջությամբ կազատվեր լուսնից 1 ժամ 33 րոպե։ Այսօր այսքանը եղանակի մասին, իսկ մենք սպասենք նման գեղեցիկ և հիշարժան երևույթի մեր երկրի տարածքում։ Ցտեսություն։